բարձր արժեքներ։ Ամեն հայ դա դու ես, ճակատագրի եղբայր է ամեն հայ։ Նա, ով ընդունում է Աստծո գոյությունը, ընդունում է նաև իր պարտականությունը հանդեպ գերագույն իրականություն, ազգ, հայրենիք, պետություն։ Գարեգին Նժդե։ Դու դեռ շատ կհանդիպես հակահայրենասիրական զառանցանքների։ Ուղղակի հիշիր, որ հայրդ և մայրդ իրենց ողջ կյանքն ապրել են հայրենասիրական նկարտումներով։ Մերժելով բազմաթիվ գրավիչ առաջարկներ թե արտասահմանից և թե Երևանից, նախընտրեցինք ապրել ու աշխատել Արցախում, որտեղ մեր կարիքը իսկապես կա, ու աշխատեցինք անշահախնդիր։ Իսկ եթե դու հանգամանքն այս անհեթեթությունը համարես, ուրեմն ապրիր այնպես, ինչպես ինքդ կկամենաս։ Ես միևնույնն է, քեզ ազատ եմ թողնում։ Երբ խոսում ենք ազգ, հայրենիք, պետություն արժեքների մասին, ուրեմն արդեն իսկ առանձնանում ենք գորշ ամբոխից։ Յուրաքանչյուր ազգի պարտականությունը մարդկության հանդեպ նախև առաջ դրսևորվում է սեփական ազգի կենսունակության և սեփական մշակույթի զարգացման ձևով։ Գարեգին Նժդե։ Հիմա գնամ, որդիս, շտաբ գործ կա, մինչև էջը թերթես կգամ։ Եթե քեզ դուր եկավ կատարածս աշխատանքը ու գնահատեցիր այն, ապա շնորհակալ կլինեմ, եթե հավանես տեսանյութը, բաժանորդագրվես ալիքին և հասանելիություն ունենաս մնացած տեսանյութերին։